Ես Երանը եւ իմ ընկերուհի Հիլիան մեծ հաճույքով ձևավորում էինք դպրոցի պատի թերթը։ Մի քիչ էլ նկարում։ Նկարչության ուսուցիչ Բրուտյանը մեր գծանկարների եւ ջրաներկով արված աշխատանքների համար շատ գովեց մեզ։ 1924 թվականին Գյումրիում բացվեց նկարչական ստուդիա։ Բրուտյանն անմիջապես ուղարկեց մեզ այնտեղ։ Ստուդիայում գեղանկարչություն դասավանդում էր Յուլիա Վերշպիցկայան, իսկ գծանկար Ելիզավետա Պատկանյանը։ Նրանք երկուսն էլ հավանեցին մեր աշխատանքները և խորհուրդ տվեցին դպրոցն ավարտելուց հետո ուսումը շարունակել Երևանում, ապա Մոսկվայում կամ Լենինգրադում։ Ինձ միշտ տանջում էր այն փաստը, որ չնայած ես ավագն եմ, իսկ Երանը կրտսերը, բայց նա ավելի լավ գիտի մաթեմատիկա, քան ես, և այժմ էլ կրկին երկուսից տանում են ստուդիա։ Ես ուզում էի հասկանալ, արդյոք արժի շարունակել այս տանջալի մրցակցությունը, թե ավելի լավ է ընդունվել բժշկական համալսարան և դառնալ վիրաբույժ։ Ուսումնական տարվա վերջին կազմակերպվեց մեր աշխատանքների ցուցահանդեսը։ Ես որոշեցի թաքնվել պահարանում, լսել ամբողջ ճշմարտությունը և ապա որոշել հետագա քայլերս։ Պատկանյանն ասաց, Երանուհին շատ լավ զգում է ծավալը, նա փայլուն գրաֆիկ կդառնա։ Վերջբիցկայան ասեց, իսկ Մարիամը շատ լավ է զգում գույնը, նա լավ գեղանկարիչ կդառնա։ Ուրախությունից մոռանալով իմ անկարգության մասին ես դուրս թռա պահարանից, ինչպես ռումբը, քրքիջով դուրս վազելով ստուդիայից։ Այդ օրը կանխորոշվեց մեր հետագա ճակատագիրը։